հաղորդման գլխավոր հովանավորն է Նակոիլ ընկերությունն իր Մոթուլ ապրանքանիշով։ Սիրով ողջունում եմ մեր հեռուստադիտողներին։ Այսօր ցանկանում եմ շարունակել STR-ի գավաթի Drag Racing-ի 2015 թվականի առաջնության երկրորդ փուլի լուսաբանումը, որը նախորդ շաբաթ չկարողացանք ավարտել ժամանակի սղության պատճառով։ Եթե հիշում եք, մրցությունն անց է կացվում Արարատյան խճուղի վրա։ Մասնակից մեքենաները բաժանվել են 3 դասի ըստ շարժիչի աշխատանքային ծավալի և քարշակող անիվների քանակի։ Մեր նախորդ հաղորդման ընթացքում ժամանակի սղության պատճառով չկարողացանք ավարտել B դասի ելույթները։ Այժմ ձեզ ենք ներկայացնում դրա շարունակությունը։ Հերթական մեկնարկը, մեկնագծի մոտ են Գուրգեն Բաբայանը և Սպարտակ Գևորգյանը։ Ինտենսիվ պատրաստությունից հետո նրանք մեկնարկում են։ Առաջին մետրերից Սպարտակն առաջ է անցնում։ Նա ընթացքում մեծացնում է առավելությունը։ Վերջնագից և Սպարտակ Գևորգյանը առաջինն է։ Ի վերջո Գուրգենը տանուլ է տալիս, բայց այնքան քիչ տարբերությամբ, որ մեծ ձեռքբերում կարելի է համարել։ Բդասի վերջին մրցելույթներն են։ Մեկնագծի մոտ են Գառնիկ Մկրտչյանը և Սպարտակ Գևորգյանը։ Գերմանական մեկ ուրիշ դիմակայություն։ Ավտոմեքենաները ինտենսիվ տակացնում են անիվները։ Մեկնարկը տրված է։ Մասնակիցները հավասար փոխվում են տեղից։ Ամբողջ մրցուղին նրանք անցնում են կողք կողքի։ Այ քեզ լարված պայքար, այնքան լարված, որ միայն ստոպ կադրն է հնարավորություն տալիս հասկանալ, ով է առաջինը հատել վերջնագիծը, իսկ դա Սպարտակ Գևորգյանն է։ Երկրորդ անգամ են մեկնարկում Գառնիկ Մկրտչյանն ու Սպարտակ Գևորգյանը, վերջապես ով է հաղթող դուրս գալու։ Մրցակիցները տակացնում են անիվները։ Տրվում է մեկնարկ, կրկին հավասար մեկնարկ, կրկին հավասար ընթացք։ Սակայն ինչ-որ բան խանգարում է Գառնիկին պահպանել ինտրիգը, նա հետ է ընկնում և տանուլ տալիս մրցավեճը։ Պայքարի են դուրս գալիս Գուրգեն Բաբայանն ու Գառնիկ Մկրտչյանը, նրանք պետք է պարզեն երկրորդ և երրորդ մրցանակակիրներին։ Բոլոր այս մասնակիցները արժանի դիմադրություն են ցույց տվել միմյանց ու արժանի են գովասանքի։ Մեկնարկ։ Հավասար մեկնարկից հետո մրցակիցներն ընթանում են կողք կողքի, բայց շնչին առավելություն ունի Գուրգենը, նա այս անգամ առաջինն է հատում վերջնագիծը։ Երկրորդ մրցելույթը Գուրգեն Բաբայանի և Գառնիկ Մկրտչյանի միջև է։ Արշավորդները ավտոմեքենաները պատրաստում են մեկնարկի։ Տրվում է մեկնարկ։ Այս անգամ Գուրգենը կարծես առավելություն է ստանում Գառնիկի նկատմամբ, բայց ոչ, ինչ-որ բան խանգարում է նրան հաղթանակ գործել։ Գառնիկը առաջինն է։ Այս զույգը մեկ մրցելույթի հնարավորություն ևս ունի, քանի որ նրանց հաշիվն է ոչ-ոչի։ Գառնիկը և Գուրգենը տակացնում են անիվները։ Տրվում է մեկնարկ և մրցակիցները նետվում են առաջ դեպի վերջնագից։ Ընթացքում Գառնիկը առավելություն է ստանում մրցակցի նկատմամբ։ Հենց նա էլ այս զույգի հաղթողն է։ Այսքանով ավարտվում են B դասի ելույթները։ Առջևում C դասի ելույթներն են։ Այս դասում ընդգրկված են 7 ավտոմեքենա։ C դասի բացումը կատարում են Ենոկ Բաբայանը համար 20 և Տարոն Սարգսյանը համար 19։
Կրկին իրար դեմ են դուրս եկել BMW-ն և Mercedes-Benz-ը, այնպես որ թեժ ու դիտար ժամ պայքար է սպասվում։ Ենոքը տակացնում է անիվները։ Իսկ Տարոնը հանգիստ սպասում է մեկնարկին։ Մեկնարկը տրված է, արշավորդները հավասար պոկտում են տեղից, ընթացքում ավելի արագ է գտնվում Տարոնի BMW-ն։ Հենց նա էլ առաջինն է ատում վերջնագիծը բավական մեծ առավելությամբ։ Գրկին մեկնարկում են Տարոն Սարգսյանն ու Ենոք Բաբայանը։ Նախորդ մրցելույթի արդյունքը թույլ է տալիս ենթադրել, որ այս մրցելույթում նույնպես առավելությունը Տարոնի կողմն է լինելու։ Մեկնարկը տրված է, այս անգամ Ենոքին հաջողվում է ավելի լավ մեկնարկ կատարել և առաջ անցնել Տարոնից։ Արդեն հաջորդ պահին Տարոնը առաջ է անցնում Ենոքից, նա բավական մեծ առավելությամբ հատում է վերջնագիծը։ Հերթական մեկնարկի և մեկնագծի մոտ են Հովանես Պողոսյանը Լադան Իվայով և Տիգրան Հովսեփյանը գերմանական BMW-ով։ Տիգրան Հովսեփյանը հանդես է գալիս 023 համարի ներքո։ Մեկնարկը տրված է, Հովանեսը կտրուկ տեղից պոկում է իր Լադան Իվան, Տիգրանը սակայն հասնում և շրջանցում է նրան։ Հենց Տիգրանն էլ առաջինն է հատում վերջնագիծը։ Կրկին մեկնարկում են նույն զույգը, Հովանես Պողոսյան, Տիգրան Հովսեփյան։ Տեսնենք Հովանեսը կկարողանա հետ բերել կորցրածը։ Տրվում է մեկնարկ, Հովանեսը առաջին մետրերից առաջ է ընկնում, դա չի բավարարում նրան պահել առաջատարի դիրքը։ Տիգրանը բավական մեծ տարբերությամբ հատում է վերջնագիծը։ Այժմ հերթը հաջորդ զույգինն է, Հրաչ Աբրահամյան, Միցուբիշի Evo 4 և Գառնիկ Մկրտչյան, Mercedes-Benz։ Հրաչը հանդես է գալիս 22 համարի ներքո, իսկ Գառնիկ Մկրտչյանին այս անգամ բաժին է հասել 14 համարը։ Մեկնարկը տրված է, Գառնիկին հաջողվում է բավական հաջող մեկնարկել, դա կարծես տալիս է իր արդյունքը, Գառնիկը ընթանում է առաջ, հենց նա էլ հաղթող է դուրս գալիս այս մրցելույթում։ Կրկին մեկնարկի մոտ են Հրաչ Աբրահամյանը և Գառնիկ Մկրտչյանը։ Նրանց առաջին մրցելույթի ժամանակ Գառնիկը ոչ մի հնարավորություն չթողեց Հրաչին հաղթանակի հույս ունենալ։ Տրվում է մեկնարկ, Գառնիկը այս անգամ ևս առավելություն է ստանում, նա բավական առաջ է անցնում Հրաչից։ Գառնիկը առաջինն է հատում վերջնագիծը և նա այս զույգի հաղթողն է։ Մեկնարկում են Գառնիկ Մկրտչյանն ու Տիգրան Հովսեփյանը։ Ահա նրանք պատրաստում են ավտոմեքենաները մեկնարկին։ Անիվները տակացնելուց հետո տրվում է մեկնարկը, Գառնիկը առաջ է ընկնում, նա մինչև վերջ պահպանում է առավելությունը։ Տիգրանը թեև կարողանում է ինչ-որ չափով դիմադրություն ցույց տալ, բայց նա չի կարողանում հաղթող դուրս գալ։ Գրկին մեկնարկում են Տիգրան Հովսեփյանը և Գառնիկ Մկրտչյանը, սակայն այս անգամ նրանք փոխում են վասկուղին, մեկնարկը տրված է, միգուցե այս վասկուղին հաջողակ լինի Տիգրանի համար։ Սակայն ոչ, Կրկին Գառնիկը ընթանում է առաջ, նա այս զույգի հաղթողն է։ Այժմ հերթը հասնում է դեռ ոչ մի անգամ չմեկնարկած Հայկ Վարդանյանին, նրա մրցակիցն է Տիգրան Հովսեփյանը։ Ահա նրանք պատրաստ են մեկնարկի, մեկնարկ, Տիգրանը առաջ է թողնում Հայկին, դա ճակատագրական է լինում նրա համար և նա տանուլ է տալիս մրցելույթը։ Կրկին մեկնարկում են Տիգրան Հովսեփյանը և Հայկ Վարդանյանը, տեսնենք Հայկին կհաջողվի պահպանել առավելությունը։ Մեկնարկը տրված է, Տիգրանն այս անգամ ավելի լավ է ընթանում, նա հետևում է թողնում մրցակցին և հենց Տիգրանն էլ առաջինն է հատում վերջնագիծը։ Ոչ ոքի, այս զույգի հաղթողը կորոշվի միայն վերջին մրցելույթում։ Այժմ մեկնարկում են Տարոն Սարգսյանն ու Գառնիկ Մկրտչյանը, մրցանակային տեղերի երկու հավակնորդներ, Գառնիկը տակացնում է անիվները, արշավորդները պատրաստ են մեկնարկի։ Տրվում է մեկնարկ, մրցակիցները նետվում են դեպի նպատակակետը, Տարոնը չի կարողանում լուրջ դիմադրություն ցույց տալ հակառակորդին, նա վերջնագիծը հատում է երկրորդը։
Կրկին մեկնարկում են Տիգրան Հովսեփյանն ու Հայկ Վարդանյանը, վերջապես նրանցից ով է հաղթելու այս մրցավեճում։ Մեկնարկը տրված է։ Այս անգամ ևս հաջողությունը ժպտում է Տիգրանին, նա առաջ է անցնում մրցակցից, հենց նա էլ առաջինն է հատում վերջնագիծը, այ քեզ թեժ պայքար։ Իրենց հարաբերությունները պարզելու հերթը հասնում է Տարոն Սարգսյանին ու Գառնիկ Մկրտչյանին, նորից անվանողերի տակացում, նորից կտրուկ մեկնարկ, սակայն այս անգամ ևս Տարոնին չի հաջողվում առավելություն ստանալ Գառնիկի նկատմամբ, նա այս պայքարում երկրորդն է։ Այսքանով ավարտվում են C-դասի ելույթները, ավարտվում է նաև STR-ի գավաթի Drag Racing-ի 2015 թվականի առաջնության երկրորդ փուլը, քիչ անց կհրապարակվեն հաղթողների ու մրցանակակիրների անունները։ STR գավաթի 2015 թվականի երկրորդ փուլի A-դաս, երրորդ տեղ բավեցրել է Միշա Վարդանյան։ Երկրորդ տեղ Ասատուն Շադանյան։ Արդար 0.25 լիտր շարժիչներում առաջին տեղը զբաղեցրել Լուդվիգ Երմազյան։ Երկուսուկես լիտրից մինչև 4 լիտր։ Գուրգեն Բաբայան, երրորդ տեղ, շնորհավորում ենք Գուրգեն Բաբայան։ Երկրորդ տեղ, Գառնիկ Մկրտչյան, շնորհավորում ենք։ Պետաս առաջին տեղ, բավեցրել է մեր Վրաստանից մեր հայրենակիցը Սպարտակ Սևոսյան։ Ես չգիտեմ ինչ են ասում, այս արտաքին են ասում։ Բոլորին են բոլորին երրորդ տեղ, 4 լիտրից բաց են շարժիչների մեջ, 4 քաշով եւ մոնո քաշով։ Տիգրան Հովսեփյան։ Տարոն Սարգսյան։ Եվ այսպես առաջին տեղ Գառնիկ Մկրտչյան։ Ու մեզ փոքրիկը որպես մեր հաղարտող ո՞նց ասեմ, մեր երկրորդ ամենափոքրիկ, հետո մենք իրան տալիս ենք շնորհակալություն։ Արգելի հերուսադիտող, ավարտում ենք մեր այսօրվա եթերը։ Ուզում եմ հույս հայտնել, որ հաջորդ շաբաթ կրկին կմիանանք մեզ։ Այնինչ ցուցադրելու ենք հաջորդ թողարկմանը, անպայման կհետաքրքրի ձեզ։ Իսկ այժմ հրաժեշտ եմ տալիս։ Միայն հիշեցնեմ, որ բաց թողած հաղորդումները կարող եք դիտել 3w.autodrive.am կայքում։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Նակոիլ ընկերությունն իր Մոթուլ ապրանքանիշով։